Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ Լոռու մարզպետանին հատկացվել է 133 միլիարդ 158 միլիոն 4000 դրամ, որից Ճոճկան համայնքի մշակույթի տան հիմնանորոգման համար ևս հատկացումներ են արվել։ Վանաձորի գյուղատնտեսական պետական քոլեջի հիմնանորոգումը Մեծ Բառնի գյուղի մանկապարտեզ շենքի կառուցման համար ևս հատկացումներ արվել են։ Բոլոր շինարական աշխատանքները ավարտված են կառավարության որոշմամբ, նաև մարզպետանին հատկացված այլ միջոցներով վերանորոգվել է Թումանյան համայնքի Թումանյան քաղաքի մանկապարտեզի շենքը, փողոցի նոր միկրոշրջանի թիվ 4 բազմաբնակարան շենքի տանիքը։ Քաղաքաշինության վարչությունն են մուտքագրվել քաղաքաշինական բնակավարին առնչվող իրավաբանական ու ֆիզիկական անձանցից ստացված գրություններ ու դիմումներ, որոնք ուսումնասիրվել են, տրվել են համապատասխան լուծումներ։ Անհրաժեշտության դեպքում նաև համայնքի ղեկավարներին առաջարկվել է կարգավորել դիմումներում բարձրացված վիճահարույց հարցերը։ Հայաստանի տնտեսական զարգացման հիմնադրամ ծրագրով էլ նախատեսված է իրականացնել շուրջ 3.5 միլիարդ դրամի շինարական աշխատանք Ալավերդու մանկապատանեկան մարզադպրոցին Բշամարտի դահլիճի հիմնանորոգման, Ալավերդու թիվ 4 դպրոցի Աղթալայի թիվ 2 դպրոցի հիմնանորոգման համար 198 միլիոն դրամ։ Նաև Ստեփանավանի բժշկական կենտրոնի համաբուժանի հիմնանորոգման, ինչպես նաև Գյուլագարակի մանկապարտեզի կառուցման, Լերմոնտովոյ մանկապարտեզի վերանորոգման, Վանաձորի թիվ 11 մանկապարտեզի վերանորոգման, Կատնարատի դպրոցի շենքի հիմնանորոգման, Վանաձորի թիվ 7 դպրոցի կառուցման համար։ 2016 թվականին քաղաքաշինության, տրանսպորտի եւ ճանապարհաշինության, ջրամատակարարման, գազաֆիկացման եւ էլեկտրաէներգիայի ոլորտում մարզում նախատեսված 25 միլիարդ 946 միլիոն դրամից իրականացվել է շուրջ 8 միլիարդ 874.3 միլիոն դրամի շինարական աշխատանքներ։ Այդ թվում քաղաքաշինության ոլորտում նախատեսված 8 միլիարդ 270.9 միլիոն դրամից փաստացի իրականացվել է 3 միլիարդ 873.2 միլիարդ շինարական աշխատանքներ։ Ըստ ֆինանսավորման աղբյուրների, ուրեմն պետական բյուջեի ֆինանսավորման 1 միլիարդ 231.9 միլիոն դրամի, որից կառավարության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի կողմից 1 միլիարդ 30 միլիոն, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարություն 62.4 միլիոն, կրթության եւ գիտության նախարարություն 95 միլիոն դրամ, Լոռու մարզպետարան 44.5 միլիոն դրամ եւ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից 142 միլիոն դրամ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ համայնքներում պատշաճ չեն ապահովում շենքերի ու շինությունների մաչելիությունը բնակության սակավաշաշ խմբերի համար։ Շրջաբերական գրությունով առաջարկվել է համայնքների ղեկավարներին հատուկ ուշադրություն դարձնել եւ հսկողության տակ պահել վերնշված խնդիրը։ Լոռու մարզպետի հանձնարականով էլ վարչության աշխատակիցների կողմից այցեր ուսումնասիրություններ են իրականացվել միջպետական ու հանրապետական նշանակություն ունեցող ավտոմոբիլային ճանապարհներին հարող տարածքներում հողհատկացումների ու կառուցվող շինությունների օրինականությունը ստուգելու նպատակով։ Հայտնաբերվել է ու կասեցվել է մեկ ինքնակամ շինություն Մղարտ համայնքի վարչական տարածքում, որի համար համայնքի ղեկավարին առաջարկվել է ձեռնարկել համապատասխան միջոցառում։ Վարչության կողմից պարբերաբար կատարվել են ուսումնասիրություններ պետբյուջեից Լոռու մարզպետանին հատկացված միջոցներով իրականացվող շինարական աշխատանքների ընթացքի ու որակի, ինչպես նաև պայմանագրային պարտավորությունների կատարման ապահովման համար, նշել Ջանայզյանը։ Ախտանության գործընթացը վերահսկելու եւ պատշաճ մակարդակի հասնելու նպատակով նախատեսում ենք ժամանակ առ ժամանակ մարզի գյուղական համայնքներ գործուղել քաղաքաշինության և ֆինանսական վարչության մեր մասնագետներին, համայնքների ղեկավարների հետ քննարկելու և աղբանության առավել արդյունավետ տարբերակներ գտնելու համար։ Ավարտվել ու շահագործման են հանձնվել Ագարակոծ M6 ավտոճանապարհի 39.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը, ինչպես նաև Հարակից գյուղերի հետ կապող և գյուղամիջյան ճանապարհները։ Պետբյուջեի միջոցներով իրականացված աշխատանքները ևս բարեհաջող ավարտ են ունեցել, այդ թվում ավարտվել ու շահագործման է հանձնվել M3 Մարգարա-Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական ճանապարհը։ Ընթացքի մեջ են նաև Տաշիր քաղաքի Կրուպսկայա փողոցի կամրջի վերանորոգման աշխատանքները 2016-ին կատարվել են 22 միլիոն դրամի աշխատանքներ, 2017-ի աշխատանքներ իրականացնելու համար պետբյուջեյով նախատեսվել է 24 միլիոն դրամ։ Մարզպետանին հատկացված միջոցներով իրականացվել են մարզային նշանակության ավտոճանապարհների պահպանում ու շահագործում 75 միլիոն դրամ ընդհանուր արժեքով, որից մեռային պահպանության համար նախատեսված գումարը 30 միլիոն դրամ է կազմում, ընթացիկ պահպանման համար էլ 45 միլիոն դրամ։ Ընթացքի մեջ են M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի առաջին փուլով նախատեսված հիմնանորոգման աշխատանքները, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 15.8 միլիարդ դրամ։ 2016-ին կատարվել է
3 միլիարդ դրամի աշխատանքներ։ Առաջին փուլով վերանորոգվող հատվածի ընդհանուր երկարությունը կազմում է 38.45 կիլոմետր, երկրորդ փուլով նախատեսված ճանապարհահատվածի երկարությունը կազմում է 52.7 կիլոմետր։ Փաթեթը հավանության է արժանացել Ասիական զարգացման բանկի կողմից և ներկայումս կատարվում են մրցութային գործընթացի հետ կապված նախապատրաստական աշխատանքներ։ Հունվարի 1-ի դրությամբ մարզում առկա է գազաֆիկացված 83 և չգազաֆիկացված 24 համայնք։ Մարզպետը նաև մի շարք հանձնարարականներ տվեց ընթացիկ տարում խստորեն վերահսկել համայնքներում իրականացվող քաղաքաշինական ծրագրերում համայնքների կողմից կատարվելիք ներդրումային հնարավորությունները, հետևողական լինել նաև համայնքների կողմից շնարական թույլտվությունների ու ավարտական ակտերի ստորագրմանը։ Այս տարվա հենց սկզբից մենք պայմանավորվել ենք, որ պետք է գնանք համայնքներ, կաբինետներից դիմելն է դուրս գալ ու գնալ համայնքում ծառայողների հետ, համայնքային ծառայողների հետ քաղաքաշինության ոլորտին վերաբերվող ցանկացած հաստեղ ընդունակել, ոչ թե սպասել վարչական ստուգումից, որ մենք կարող ենք վերաբերվում բոլորի։ Հաշվետվությանը ներկաները նաև հանդես եկան հարցերով, Արմեն Ջանազյանը տվեց սպառիչ պատասխաններ, իսկ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունը գնահատեց բավարար։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։